Ժամը 10:00-ից արդեն իսկ աշխատանքը սկսել է հաշվիչ հանձնաժողովը, մեզ մոտ երկրորդ հարկում է իրականանալու այդ քվեարկության գործընթացը, քվեախցիկները կան, ամբողջ գործընթացը տեսաձայնագրվում է, այսինքն ծերից ծեր, ընդհուպ մինչև քվեաթերթիկները այսօր արդեն հանել են Չերկիզ ող պարանից, կապարակնքված, տեղափոխել են ներքև, դա այդ գործընթացն էլ է տեսաձայնագրվել, հետագայում, երբ որ ավարտեն, ընտրությունը ավարտեն, վերջացնեն, դրանից հետո կրկին տեսախցիկների ներկայությամբ, վստահված անձանց դիտորդների ներկայությամբ, այդ քվեատուփերը տեղափոխելու են այս սենյակ, 4-րդ հարկի մեծ դահլիճ, որտեղ հատուկ կահավորել ենք քվեաթերթիկները հաշվելու համար։ Ուրեմն ներկա են, այստեղ կարող են ներկա գտնել զանգված են լրատվամիջոցների ներկայացուցիչները, դիտորդները, վստահված անձինք, իրանք իրավունք են ունենալու տեսաձայնագրեն, ձայնագրեն ամբողջ գործընթացը, դրան գումարած մենք էլի կրկին տեսաձայնագրելու ենք այս քվեների հաշման գործընթացը, և իհարկե որոշակի տեխնիկական դժվար հաշվարկի խնդիր կա, որովհետև յուրաքանչյուր տեխնացու, ասենք յուրաքանչյուր քվեաթերթիկ պարունակելու է մինչև, օրինակ խորհրդի անդամների դեպքում մինչև 12 քվե, և այստեղ պետք է իրենք ճիշտ հաշվեն։ Եթե մենք հիմա այս քիչ հետո դիտենք տարածքը, ապա այնպես ենք կազմակերպել կահավորանքը, որպեսզի հանձնաժողովի նախագահան, որը քվեատուպից հանելու է քվեաթերթիկը և հերթով կարդալու է, թե ով է քվե ստացել 38 թեկնածուներից, նրա հետևի մասում նստած դիտորդները, վստահված անձինք, տեսնեն, թե նա ում առաջ է դրած այդ նշանը, հա, այսինքն իրենք տեսնել են, և յուրաքանչյուր հաշվիչ հանձնաժողովի անդամի, որոնք արդեն նստելու են, եթե ցույց տամ, դեմքով դեպի դիտորդները և վստահված անձինք, իրենք ունենալու են մատիտ և թղթի կտոր, այսինքն թղթիկներ, հաշվարկ անելու, օրինակ ասեց քվեաթերթիկի մեջ, օրինակ համար 1, համար, չգիտեմ, 10, համար 20, համար, չգիտեմ, ինչ եւ այլ եւ այլն, այդ թիվը պահողը իր մոտ նշան է անելու, այսինքն դիտորդները, վստահված անձինք տեսնելու են, որ խոսեց հաշվիչ հանձնաժողովի նախագահան, տեսան, որ այո, նշանը կատարված է այդ թվի առաջ, այդ մարդու առաջ, և ընտրո հաշվիչ հանձնաժողովի անդամը ու մոտ կլինելու այդ թղթի կտորը նշանը կատարեց, որովհետև չի բացառում, չէ՞, որ նշումը ուշ կատարի, շուտ կատարի, որպեսզի այդ խնդիրները չառաջանա, բոլորը հսկելու են, և դրան գումարած մեր տեսախցիկները դա արձանագրելու են, և վստահ եմ, որ որևիցե խախտում չի կարող լինել, ամենակարևորը մենք ամեն ինչ կատարել ենք, որ դա չլինի, եթե նկատեք դահլիճում, մենք նաև այստեղ հատուկ սարքեր ենք տեղադրել, ինչ սարքեր են սրանք նախատեսել ենք այն դեպքում, որ եթե օրինակ էլեկտրաէներգիան զրկվեցինք, հոսանքազրկվեց շենքը, այս սարքերը ավտոմատ կմիանան և կլուսավորեն տարածքը։ Նախկին տարիների պրակտիկան հաշվի առնելով, դա երևի մենք առավոտյան նոր կունենանք պատկեր, որովհետև ինքը մենք ունենք 1779 փաստաբան, մասնակցությունը նախորդ 4 տարի առաջ խորհրդի հետ, եթե համատում ենք, ինձ թվում այս տարի մոտ 900-ից ավել փաստաբան կմասնակցի, 4 տարի առաջ մասնակցել էր 700-ից ավել փաստաբան, իսկ դա նշանակում է, որ 900 փաստաբանը, եթե մասնակցի, դա նշանակում է, պատկերացեք, և կարգապահական գործնախապատրաստողների հաշվարկ, և խորհրդի անդամների հաշվարկ, և փաստաբանի օրվա հաշվարկ, այսինքն դրանք որ գումարենք, բավականին երկար գործընթաց է, տեխնիկապես իրեն շատ դժվար է լինելու հաշվել, ասեմ, որ զուտ օբյեկտիվ փաստը արձանագրեմ, որ իհարկե իրավաբանն է, թե իրեն շատ օպերատիվ պայեց ասա արմով, որովհետև ապահովեց բազմակոմանի թեկնածուների տեսակետների ներկայացում, այո, կարդացել եմ ձեր յուրաքանչյուր հրապարակում, այսպես ասեմ, բոլորի փաստակներին ծանոթ եմ, բոլորի փաստակներն ընդունվել են ի գիտություն, եթե նույնիսկ դրա մեջ տրամաբանություն կար, թե չկար, կամ ճշմարտություն կար, թե չկա, բայց դա բոլոր դեպքում հարգանքի արժանի կարծիք է, այսինքն պետք է դա հարգել, հաշվի առնել, հետագայում իհարկե նկատի կունենամ։